Մենք գնում ենք արդեն որոշակի արահետով, տրորված արահետով, դեպի աղետ։ Արտադրության ամենագլխավոր, ամենահիմնական միջոցը այն մեզ վարձակալության է տրված։ Օրենքը մեզ պաշտպանում է, մեր օրենքը կարգին, լավ օրենք է։ Մեր օրենքները ստեյության հրաշալի են, եւ ահա կա այն ընկալումը, որ օրենքը մեզ պաշտպանում է, բայց դրա հետ մեկտեղ տեսնում ես, թե ինչ է իրականում կատարվում։ Ոչ թե այն, ինչ ցույց են տալիս հեռուստատեսությամբ, եւ ոչ այն, ինչ թղթի վրա է գրված, այլ այն, ինչ իրականում տեղի ունենում։ Քո հողը հավանել է, ուրեմն ձեռքիցդ կվերցնեն, եւ ոչ մի դատարան քեզ չի օգնի։ Голубка рекует, что голубя не деться. Երբ ես ամուսնուս հետ դեռ նոր էինք ստացել այս հողը եւ քայլում էինք այս դաշտով, ես նայեցի, որ այս հողը, որ ձգվում է հորիզոնից հորիզոն, այս պահին ես պատկերացրի սև-սև երկինքը եւ այդ սև երկինքի ֆոնին հողի այսպիսի մի փոքրիկ գունդ։ Ես պատկերացնում եմ, որ այս հողի վրա, երկիր հսկա մոլորակի վրա մենք ունենք մեր անձնական 40 հեկտար։ Եվ այդ ժամանակ հուսալիության զգացողություն առաջացավ, քանի որ դու հասկանում ես, որ սա քո հողն է, և նա քո ոտքերի տակ է, և որ ինչ էլ փոխվի, հողը կմնա։ Ես մասնագիտությամբ վարորդ տրակտորիստ եմ։ Երբ տեխնիկան սկսեցին վաճառել մասնավոր անձանց, բեռնատար մեքենաներ, ոչ մեծ տրակտորներ, ես ինձ համար գնեցի ՄՏԶ տրակտոր։ Հին դուրս գրած տրակտոր։ Ես այն վերանորոգեցի, ցուլիկներ առա, այն ժամանակ դեռ հող չունեի։ Ոչխարներ առա եւ տանը այս ամենը խնամում էի։ Գնում էին նրանց համար խոտեի հնձում, իսկ հետո սկսեցին հող հատկացնել ֆերմերային տնտեսություն։ Բռնակը չի պահում։ Կլինի, կլինի։ Գնացինք։ Ես 20 տարվա մանկավարժական ստաժ ունեմ, բայց 90-ական թվականներին ես այնուամենայնիվ ես գնացի դպրոցում աշխատելու, դա 84-ին էր։ 90-ական թվականներին ես օգնում էի ամուսնուս և միաժամանակ աշխատում էի դպրոցում, կերպ արվեստ էի դասավանդում։ Մենք էլի հող ունեինք, վերաբաշման ֆոնդ։ Բայց դա 71 հեկտար է, մենք 14 տարի բարեխղճորեն մշակում էինք այդ հողը։ Գնեցինք բոլոր անհրաժեշտ տեխնիկան, մենք հիանալի բազա ունենք, մենք փաստորեն մեր կյանքի 20 տարիները, մեր լավագույն տարիները ներդրել ենք նյութական բազայի զարգացման, մեր բիզնեսի զարգացման մեջ։ Այս բոլոր տարիներին, գիտեք, մենք մեզ երբեք թույլ չենք տվել։ Այսինքն մեր վաստակած բոլոր փողերը մենք ներդնում էինք այս տնտեսության մեջ, իսկ մեր մասին երբեք չէինք մտածում։ Իսկ այն, ինչի վրա մենք խնայողություն ենք արել, դա երևի պարկիշտ մարդիկ պարզապես ամոթ է ասել, թե մենք ինչի վրա կարող էինք խնայողություն անել։ Մենք խնայում ենք ամենատարրական բաների վրա։ Ընդհանրապես գյուղացիները ձեռքից պինդ են, ասում են նույնիսկ ագահ են, բայց դրանում ինչ-որ իմաստ կա, որտեղ գյուղացին միշտ ներդրում է կատարում։ Տասներկու, 13, 14 թվականներին ավարտվում էին մեր բազմաթիվ ձեռնարկատերերի վարձակալության պայմանագրերը, ինչպես և մենք նրանք փորձում էին դրանք երկարացնել։ Բայց ես որքան գիտեմ, այն ընկերները, որոնք փորձում էին ամեն ինչ օրենքով անել, այս կդիմում գրել և պարզապես վարձակալության պայմանագիրը երկարացնել, նրանց դա չհաջողվեց։ Շատերին ուղղորդեցին աշխատակազմերի ղեկավարներին, որոնց տարածքում գտնվում էին այդ հողերը։ Շատերն ասում են, որ հենց այնտեղ են ներկայացվել այն թվերը, որոնք պետք է փոխանցել Կուրգանինսկի շրջանի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնադրամ։ Ես այդպես էլ գլուխ չհանեցի, թե դա ինչ հիմնադրամ։ Էլի, Նիկոլայ, պետք էր հեկտարների քանակը բազմապատկել 10,000-ով, մերը 71 հեկտար է։ Այդ 710,000 ռուբլին մենք պետք է վճարեինք Կուրգանինսկի շրջանի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնադրամին։ Համապատասխանաբար հասկանալի է, որ եթե նույնիսկ գումարը 5,000 ռուբլի լիներ, մենք միևնույն է, այն չէինք մուծի, թե դա ծիծաղելի գումար է։ Նույնիսկ 5,000 ռուբլի չէինք մուծի, քանի որ այդ հողի համար արդեն վճարել էին պապը։
Նա կռվել և զոհվել է հանուն նրա, որ մենք ֆաշիստների առաջ ծնկի չգանք և զավթիչներին տուրք չվճարենք։ Մենք ընդեղ մոտ 15 հեկտար ենք ցանել։ Դե երևի մի 15-ն էլ կցանենք, կլինի մոտ 30 հեկտար գարի։ Դե արդեն սերմացուն առել ենք։ Միևնույն է, առաջին բույսը ցանեցինք, առաջին հատիկը։ Դե ես այն իմաստով եմ ասում, որ ամեն դեպքում մենք պետք է փայտատերերին վճարենք։ Համ փայտատերերի հետ, համ էլ այդ ոնց որ պահանջարկ ունի։ Իսկ եթե մենք հանկարծ սերմացուի ընդհատումներ ունենանք։ Այս սրբիր ջուր է։ Հիմա կսրբեմ։ Դու վերջապես հաց կտաս, թե չէ։ Հա, իհարկե։ Դե դիր, ինչ ես դես ուդեն անում։ Հիմա ջուրը սրբեմ։ 12 թվականին վարչակազմ միակողմանի կարգով մեզ հետ լուծեց վարձակալության պայմանագիրը։ Դե ստացվում էր, որ միակողմանի կարգով լուծելով վարձակալության պայմանագիրը, մենք համապատասխանաբար զրկվեցինք նոր ժամկետով վարձակալության պայմանագիր կնքելու գերակա իրավունքից։ Դատարանում ընդհանուր առմամբ ամեն ինչ կարգին անցավ։ Մենք դատարան հայցադիմում ներկայացրինք և այդ դատը շահեցինք։ Դատարանը ձևակերպեց անվավեր ճանաչել գյուղատեսական նշանակության հողի վարձակալության պայմանագիրը միակողմանիորեն լուծելու գործարքը և նշվում էր մեր հողակտորի կադաստրային համարը։ Իսկ երբ ես կատարողական թերթիկով եկա վարչակազմ, ինձ ասեցին, որ մենք այն չենք վերցնի։ Ես պարզապես վազզում էի վարչակազմի սենյակներով։ Ես այդպես էլ չկարողացա այն հանձնել, որ գրանցեն, այսինքն այդ կատարողական թերթիկը հանձնել։ Դա այսինքն այն չընդունեցին, չգրանցեցին։ Մենք գնացինք արդարդատության նախարարություն։ Նախարարությունը հրաժարվեց այդ կատարողական թերթիկն ընդունելուց։ Մենք գնացինք դատական պաշտոնյաների մոտ։ Նրանք վերցրին կատարողական թերթիկը, բայց չգրանցեցին։ Որոշ ժամանակ պահեցին, կանչեցին ամուսնուս, հետո ասեցին՝ գիտեք, մենք չենք կարող կատարել դատանի այս որոշումը։ Նրանք դա հիմնավորեցին այն բանը, որ այնտեղ նշված չէ այն մեխանիզմը, թե իրենք ինչպես պետք է դա կատարեն։ Իսկ այն ժամանակ, երբ մենք շահել էինք այդ գործը, թվում էր, թե վերջ, հողը մերն է։ Վարչակազմը շատ արագ, երբ պետք է նա դա տարիներով ձգձգում է, իսկ այստեղ իսկույն կարողացան այդ հողը բաժանել հողակտորի, նրանց նոր կադաստրային համարներ տվեցին։ Դե ես արդեն ասել եմ, կեղծ լրագրում, կեղծ թերթում իբր թե այդ հողը աճուրդի հանել։ Աճուրդ բնականաբար չի եղել, քանի որ ոչ ոք չի իմացել այդ մասին։ Եվ հետո հանկարծ մենք իմանում ենք, որ այդ հողը վարձակալության է հանձնվել։ Բայց մենք հիանալի հասկանում ենք, չէ՞, առանց աճուրդի դա չէր կարող լինել։ Մենք դիմում գրեցինք դատախազություն և մեզ հայտնեցին, որ այսինչ թերթում հայտարարություն է եղել այս հողի աճուրդի հանելու մասին։ Ես կարող եմ ասել, որ ես ենթադրում եմ իրադարձությունների նման ելքը։ Սկզբում ես փաստորեն դե երևի մի կես տարուց ավելի այս գրադարանն էի այցելում։ Հիանալի հասկանալով, որ կկիրառվի հենց այս ցերեկայական սխեմը։ Բարև ձեզ։ Նորից բարև։ Ինձ պետք է Ստոլիպինի մասին գրքույկ։ Եվ եթե կարելի է, Կուրգանինսկի Իզվեստիայի 13 թվականի թերթերի կապուցը։ Հիմա մեկ րոպե, դե դուք մեզ մոտ այս տարի դեռ չեք եղել։ Այո, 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 ես ձեզ մոտ չեմ եկել, հետո կորցրել եմ։ Հիմա թերթերը կբերեմ, մինչև դուք նայեք, ես ձեզ կգրանցեմ և կփնտրեմ մնացյալը։ Ես այդ դեպքում կթողնեմ իմ անձնագիրը, բարի։ 13 թվականին։ Այո, 13 թվականին։ Առաջին և երկրորդ կես։ Իսկ ալե մարտի 2-ին, երկրորդ կես, այո։ Առաջին կես։ Առաջին կես։ Հունվար, փետրվար, ֆեվրալ։ Սա էլ ահա մարտի սկիզբը։ 6-րդ էջը։ Այսինքն սա 6-րդ էջն է։ Այստեղ ոչ մի հայտարարություն չկա։ Սա 6-րդ էջն է։ Ես հիմա միայն ցույց կտամ, որ սա նույնն է։ Ահա, տեսեք, 6-րդ էջ, համար 23, Կուրգանինսկի Իզվեստիա, մարտի 2013 թվական։ Այսինքն, ամեն ինչ նույնն է, ոչնչով չես տարբերի,
Միակ բանը, այստեղ ինչ-որ խորագրեր, ավանդույթներ, հայրենիքին հավատարիմ ծառայության համար, կազակները ուրույն կարծիք ունեն, իսկ այստեղ Յուրսկի դարաշրջանը Կորգանինսկի շրջանը, ինչ-որ ծրագրեր և մի կորած մոլորած հայտարություն։ Առաջին բանը, որ արեցի, վազեցի գրադարան, մտածվե ես ոնց կարող էի, ամեն ինչ այսպես նորից նայել, տնտղել, նորից կարդալ։ Ես վերցրի այդ թերթը, ես երկար նորից կարդացի, աղջիկներից բերեցին մեկ այլ օրինակ, ասին Նատալիա Ալեքսեևնա, եկեք հաշվենք, մենք իրար հետ հաշվեցինք ուտ էջ, հայտարություն չկա, ես նորից դատախազություն վերադարձա, ինձ բերեցին այս 6-րդ էջը, բայց արդեն այն տարբերակով, որը ես ցույց տվեցի, ես ասի, ինչպես է նման բան հնարավոր, տեսեք, ինձ մոտել է 6-րդ էջը, ձեզ մոտել է 6-րդ էջը, նրանք ասին, այո, սա հայտարարություն է, մենք սա հաշվի կառնենք, և կարծես թվում էր ամեն ինչ պարզ է, բռնեք նրանց և նստացրեք, ահա հերթական խաբեբաներ, դե հետո մենք համապատասխանաբար սկսեցինք գրել դատախազություն, քնչական կոմիտե, ուր ասես չենք դիմել, էլ միլիցիա, ոստիկանություն, քնչական կոմիտեն ընդհանրապես հարկ չհամարեց մեզ հետ զրուցել, մեզ պատասխանել, մենք ով ենք որ, միլիցիան էլ ծիծաղելի քննություն անցկացրեց, արդյունքում հողը բաժին հասավ յուղական ավանի մեր պատգամավորին, որը հրաշալի գիտեր այդ թերթի մասին, պատգամավոր Սերգեյ Վիկտորովիչ Կատիշև։ Եվ նստած այստեղ գրադարանում, դիմացս նստած էր հաճելի գրադարանավարուհին։ Նա տեսնում էր, թե ես ոնց եմ տարունակերպով կարդում այս գրքույկը։ Նա ասաց, դու գիտեք, Ստոլիպինն ասել է, աղքատությունը ստրկություններից ամենավատթարն է։ Ահա մենք ստանում ենք 4,500, մենք ստրուկ ենք, ամեն ինչից վախենում ենք։ Լեննի ասույթը իշխող կուսակության մեջ ձգտում են սողոսկել արկածախնդիրներ, բացում են առաջին էջը, սա միշտ եղել է, իսկ ոնց չէինք ուզում մենք այս ամենը կարսել։ Իմ հետևում հենց այն հողն է, որի վրա մենք բանել ենք 14 տարի և որի վարձակալումը մեզ մերժեցին։ Խոսել այն մասին, որ հող չկա, սխալ կլիներ։ Կողքը դաշտն է, որտեղ նույնպես ֆերմերներ են աշխատել։ Մենք այդ ֆերմերներին չենք մերժել վարձակալության տալ։ Նրանք պարզապես այն թողեցին, քանի որ հողը իրապես բարդ է։ Այստեղ արդեն աճում են և ծառեր, և թփեր, մոլախոտեր։ Փոքր և միջին բիզնեսի ոչնչացման 10 տարի։ Այս ամենը նույն այն պետական քաղաքականությունն է, որը կբերի աղետի, անխուսափելի աղետի։ Դե անխուսափելի աղետը կարող է հետաձգել նավթի լավ գները, բայց միևնույն է, աղետը մնում է աղետ։ Ես պարզապես հիշում եմ Գերմանիան 33 թվականին, երբ Հիտլերը եկավ իշխանության։ Առաջինը, որ նա արեց, սկսեց իր գործունեությունը ոչ թե քաղաքական ընդդիմախոսների հավատացանքներից, առաջինը, որ նա արեց, ոչնչացրեց, ընդհանրապես ոչնչացրեց փոքր բիզնեսը։ Միջին բիզնեսը ենթարկվեց հարկադրական կարտելավորման և ստեղծվեցին ընդամենը 12 կայսերական տնտեսություններ, ֆյուրերին հավատարիմների, անպայման ֆյուրերին հավատարիմների թվից կայսերական տնտեսություններ։ Դե իսկ հետո երևի ահա արդեն թշնամու որոնում, ներքին թշնամու որոնում, արտաքին թշնամու որոնում և աղետ։ Նման պատմություն եղավ, երբ 2011 թվականին մեզ առաջարկեցին վճարել։ Նիկոլայ Նիկոլայևիչ Պաձնյակովին առաջարկեցին 20,000 վճարել միասնական Ռուսաստան կուսակցության համար։ Վճարեցին բոլորը, դե համնեն դեպս այն մարդիկ, որոնց հետ զրուցել ենք։ Այո, գումարներն անհամադրելի էին 20,000-ների հետ, դրանք ավելի մեծ գումարներ էին։ Եվ գիտեք, հաշվի առնելով այն, որ գյուղացիները խնայում են յուրաքանչյուր կոպեկը, այն ծաները ձեռք բերվում, ես կարող եմ պատկերացնել, թե գյուղացիներն ինչ բարերով էին հիշում այս միասնական Ռուսաստան կուսակցությունը, երբ վճարում էին այս փողերը։ Ես դատարան հայցադիմ ներկայացրի միասնական Ռուսաստան կուսակցությունը ընտրություններից հանելու մասին։ Մեզ ով միայն բանավոր չէին ասում, տղերք մուծվեք։ Ստացվել էր պաշտոնական փաստաթուղթ կնիքով և գյուղատեսության վարչության պետի ստորագրությամբ։ Իսկ հաշվի առնելով, թե գուցե ինչ-որ մեկը չի պատկերացնում, որ բոլոր պետական սուբսիդիաները, դոտացիաները մենք ստանում ենք հենց գյուղատեսության վարչությունից։
Եվ ի դեպ, ես կարծում եմ, որ ամուսինս այդ սուբսիդիաները, դոտացիաները չի ստացել, քանի որ այո, մենք չենք ասել տղեկին, մենք այս իշխանության նկատմամբ լոյալ ենք։ Դա ամենայն հավանականությամբ 11 թվականն էր, խորհրդարանական ընտրություններից առաջ էր, 11 թվական, այո։ Սա կերի արտադրամասն է։ Այս ծորենն է, որ մենք աճեցնում ենք մեր դաշտերում, մաքուր որակյալ, այս եգիպտացորենը, որը նույնպես մենք ենք աճեցրել մեր դաշտում, այս հատիկեղենի վրա պատրաստում ենք կերը, մերը, և մեզ մոտ ստացվում է փակ շրջան, այսինքն դաշտը, կերի արտադրամասը, թռչունը, միսը։ 90-ական թվականներն էլ անցան։ Ճիշտ է, գիտեք, ասում են, ծանր 90-ական, բայց իրականում մենք այդ տարիները հիշում ենք ինչ-որ լուսավոր հույսերի տարիներ։ Չնայած ահավուր ծանր էին, մենք եկանք այստեղ, ունենք ընդամենը փոքրիկ ծիծաղելի խորդանոց։ Մենք այնքան էինք հավատում այն բանին, որ ինչ-որ հեռանկարներ ունենք, որ մենք այս հողի վրա ինչ-որ բան կստեղծենք։ Մեր հողի հիմնական մասը պատկանում էր Փարոս կոլխտեսյան գյուղատնտեսական արտադրական կոոպերատիվի սեփականատերերին։ Ամուր տնտեսություն, լավագույն կոլխտնտեսություններից մեկը, հա, բայց մենք արդեն հրաշալի հասկանում ենք, թե դա ում հետաքրությունների ոլորտում։ Իսկ եթե այս մարդկանց հետաքրությունների տիրույթում է, ապա ուրեմն փաստորեն այնտեղ շանս չկար։ Գիտեք, մենք պայմանավորվեցինք մի խումբ սեփականատերերի հետ, որ նրանք իրենց հողը կհանձնեն այն բանից հետո, երբ նրանք դա մեզ վարձակալության տան։ Բայց հետո շատերը վազում են և ասում։ Գիտեք, այնտեղ ասեկոսեներ են շրջում, որ մեկ մարդը ձեզ բոլորիդ ասֆալտին կփռի, դու կստեյության չեք լինի։ Շրջանում բավական բարդ իրավիճակ էր ստեղծվել, մեզ մոտ զոհվեց, պայթեցրին, սպանվեց շրջանի ղեկավարը։ Դա բոլորին շոկի մեջ գցեց, նա զոհվեց 2003 թվականին, նրան պայթեցրել էին ինչ-որ ձեռնարկատիրոջ մեքենայում։ Հետո զոհվեց ամենախոշոր, չէ զոհվեց, ճիշտ ասենք, պաշտոնական վարկածը ասենք, ուրեմն այսպես իր կյանքին ինքնասպանության վերջ տվեց մեր շրջանի ամենախոշոր ձեռնարկատերը, նախորոք սպանելով սիրած կնոջը, գնդակահարելով։ Բնականաբար շրջանը շոկի մեջ էր, ապա ինչ-որ մահափորձեր են կատարվում ուրիշ ձեռնարկատերերի վրա, երկու բառով պատմել, թե ինչպես է դա տեղի ունեցել, պատմել երկու տարվա ընթացքում կյանքը, այս ամբողջ մղձավանջը, սարսափը, երբի մաճակալի տակ դրված էր Ռուսաստանի Դաշնության օրենսգրքի ժողովածուն, ոչ թե սեղանին, ոչ թե ինչ-որ տեղ պահարանին, այլ հենց մաճակալիս տակ, որովհետև ես գիշերը կարող էի հանկարծ վեր թռչել, հիշել, որ այստեղ կարող եմ փորձել այսպես, և նստում էի գրելու հերթական դատական հայցադիմը կամ դիմում դատախազություն։ Մենք այդ արդյունավետ սեփականատիրոջը թույլ չտվեցինք վերցնել կոլտնտեսությունը, այսինքն նրանք անցկացնում էին ժողովներ, իսկ ես դատարանի միջոցով փոխում էի այդ ժողովները։ Ինչ-որ ժամանակ կոլտեսականների շահերի պաշտպանության այս բոլոր վեճերին մենք վերջ տվեցինք։ Ահա, այն ամենը, ինչ մենք թույլ տվեցինք արդյունավետ սեփականատիրոջը վերցնել այդ կոլտեսությունը, բայց պայմանը մեկն էր՝ տվեք հողերը մեր պայատերերին։ Այդ ժամանակ մենք միակն էինք այս ամբողջ կոլտեսյունից, ինչքանով նայել եմ ցուցակները, այնտեղ 2000-ից ավելի սեփականատեր կա, Փարոս կոլտեսյուն գյուղատնտեսական արտադրական կոոպերատիվի փայատեր էր։ Ահա մենք փաստորեն միակն էինք, ով համարձակվել է ընդհանրապես այդ հողը ընտրել և դրա վրա աշխատել։ Այ մեր ճտերը, դրանք հիմա 13 օրական են, մենք աճեցնում ենք կոոպ տեսակի բրոլեր հավեր։ Հիմա այստեղ նստած է 17,000 գլուխ, 40 օրից մենք արդեն կսկսենք դրանք ծխել, տարեկան մենք արտադրում ենք 540 տոննա միս, դե և ամենամիս 15-17,000 գլուխ ենք ծախում։ Երբ մարդ պարզապես հիվանդ է, նա գնում է բժշկի, երբ մարդ բացարձակապես անհույս հիվանդ է,
եւ մահամերց։ Նա գնում է ասսումոտ։ Գիտեք, մեր երկրում ամեն ինչ այնքան անհույս վատ է։ Դատարաններ գնալն անիմաստ է։ Տեղական իշխանությունը բողոքել է անօգուտ։ Բոլոր մակարդակներում միլիցիա, ոստիկանություն, քնչական կոմիտե ոնց էլ կոչվեն, կամայականություն է։ Սա պարզապես անհնար է, սա ամենաթողության պատ է, ու երևի դրա համար մեզ Աստվածը պետք, որին մենք պետք է հավատանք։ 15-ին, հա։ Հա, 15-ին։ Տեսեք, մենք կարող ենք պատվիրել, կբերեն 5-7-ի։ Այսօր մեր մոտ ինչ օր է, 4-7-ի, մենք ամեն դեպքում կպատվիրենք, 5-7-ի պետք է որ բերեն։ 22 ռուբլի մանրը։ Ես մարդ եմ, որ ժամանակին տիրապետում էր նամակների ժանրին Վլադիմիր Վլադիմիրովիչի շնորհիվ։ Մենք նրան ահռելի թվով նամակներ էին գրում։ Մի որոշակի պահ ես ամուսնուս ասում եմ. «Գոլյա, ես բան չեմ հասկանում, նայր, ես գրել եմ այստեղ, գրել եմ այնտեղ, նրանք պարզապես չեն ուզում ինձ պատասխանել»։ Այսինքն ես հարց եմ տալիս, մի հարց ես ուղում, իսկ ես պատասխանում եմ պարզապես այսպես։ Նրանց թոմայի մասն է, նրանք ես երյոմայի, ոնց որ ժողովուրդն է ասում։ Ես պարզապես հասկանում եմ, կգնեմ Մոսկվա։ Գիտեք, ես կարող եմ բոլորին ասել, ես ասացի ամուսնուս, ես ուզում եմ նայել այդ գազանի աչքերին։ Հետո հավանաբար ամեն դեպս ինչ որտեղ հասկանում ես, ինչ որ պահ դառնում ես աթեիստ եւ հասկանում ես, որ այնտեղ Աստված չկա։ Եվ այդ մարդը ոչ մի Աստված էլ չի։ Ես այս թեմայով ընկերների, ծանոթների հետ խոսել չեմ կարող, քանի որ ամեն ինչ աստվածության մակարդակում է եւ հավատքի մակարդակում։ Եվ ճշմարիտ հավատացել մարդուն փաստարկված ապացուցել, որ Աստված չկա, անիմաստ է։ Ինչ որ տեղ սրտի խորքում ապրում է այդ հույսը։ Մենք թշնաֆաբրիկա ունենք։ Ես շատ կուզենայի, որ ես ու ամուսինս մորթի արտադրամաս, պանդանոց ունենայինք։ Բայց հենց սկսում ես հաշվել հեռանկարները, հասկանում ես, ինչու եւ այդ հարց, այսինքն ինչու՞ն, այն նույնիսկ այդ միջնաժամկետ հեռանկարը 2-3 տարվա, ուզում ես ագի հիմնել, գոնե ասենք, հա թորների համար, բայց անկեղծ ասած 2-3 տարվա հորիզոնից անկում ոչինչ չեմ տեսնի։ Ինչ որ զոմբի։ Վայ, ինչ սարսափելի է, ավելի լավ է արի հավիկ նկարենք, պապիկը շատ է հավիկներ պահում, խնդրում եմ հավիկ նկարիր, չէ, հավիկ։ Եթե ասենք 90-ականներին ես 20-30 տարվա ծրագրեր էի կազմում, ես ասում էի, որ ինձ 100 տարին չի բավականացնի ծրագրերը իրականացնելու համար, բայց ես պատից այն կողմ այսօր ոչինչ չեմ տեսնում։ Այս 70 հեկտարն ինձ համար սկզբունքորեն, ահա, իդեպ, ոտքերիս տակ 70 հեկտարը քո անձնականն է, այ ինձ համար դա մեծ նշանակություն կունենար։ Բայց եթե պատկերացնենք, որ մենք ավելի շատ ենք կորցնում այստեղ երկրագնդի 1/6 մասը, հա, հողի, այսինքն մեր երկիրը, ապա իմ փոքրիկ ողբերգությունը 70 հեկտարով մարդու կթվա։ Մենք կորցնում ենք երկիրը, և դա ինձ ամենաշատ է վախեցնում։